Алло. Ащжан, привет. Варгану мек цахкадзош. Лав, лав, банес асум. Ашатон хорне верцене. Лав, Ащжан, кзангем, это кхосанг. Давай, давай. Мама, мо че са, ну мес интерес хосу. Гуны тарихица там ачай кынник. Ама деши шашачи. Ասի աշատը հորնի վերցրի, կգնայինք նարդի բանք խաղայինք, գիլի։ Լարի ճան, ցավատ տանեմ, մենք որ ուզենք է, դրանից ավել ոչ մի բան չենք կարարի։ Լավ, մապ, դու հանգիստ նստի, հա, ես միատ շուտ պտի գնամ սալոն, ես որ ամսվա վերջա փողիրը հավակեմ գամ տուն, դավայ, պակա ճան, ես է գնամ, լավորի գետ կովե խմեմ։ Ինչ ով պարակյարից կրված տկլոր դուրս գալիս։ Եսին լայերտի տղեն, չի։ Ոյ ամուտք ես, հետ էլ գիտի դու կարքին տղես։ Աստորեն դու ես, հա ձեր տնից գողություն անում, տանում կազինոներում կրվում։ Ալո, կաղ մասիցա։ Լուրիս նա, մի այդ բան հարցնեմ էլի, ասենք թե ես մեր տնից գողություն եմ անում, դա օրենքով պատժվում ա։ Հա, ճան, կպավ, պարզվում ա, որ ես լայերտես տրից, հենց իրա տղենա գողություն անում, գնացեք բրնեք, խնդրեմ, խնդրեմ, ինչ համար։ Վայ, լայերտ, լայերտ, շտատ մի հատ բաժակս կնայես։ Բաժակս։ Արա դու տերա լիշ քայլե։ Ուրեմ։ Լետ արա հելե։ Էդի մերը դա։ Բատ արա հելե։ Էդի հերը դա։ Մի հատ սիրուն աղջի գայելե կապուտ աշկերով։ Էդի ես եմ։ Այելի։ Նամանա։ Ուրեմ այդ աղջկա փորի մեջ մի հատ ձի ա հել է, մուրածդ փորը դա մնալու։ Ռետարովով ունես, ռոպե Ռաֆի Ռամոնի, այդ երեքից մեկը քեզ առաջար կանելու։ Ուրեմ դժիշտ ծերակիշկա սը տառա հել է, տակնես ստորագրածա, աշկիս ինստիտուտից հեռացնելու են քեզ։ Ես բաժակից մեջ ճանչ կա։ Այդ ինչ նշանակում տատ։ Այդ նշանակում ա, որ ես եկա ճանչը չես տեսեք, կովե խմել ես, այ աղջիկարա։ Ստապ, նորմալ ոչ մի բան չասեցիր էլի, ընդամ բաժակն ա։ Ես գնում եմ հաց առնեմ, ինչ ա պետք է ես ինչ բերեմ։ Խանութ է, սա գնում, Լորիս ճան, ուրեմն, ինձ մի հատ սառը դիմիդրոն ես բերում, վիտամին C ես բերում, թե չէ առավոտվանից սոված մերակ, այդ ցավատ տանե։ Լսի, այ պարվացիկ լին, եթե պետի դեղ ուտեիր, ինչի ինձ իզուր ես եկա աջապ սանդալը սարքել տվիր։ Որ պարապ չմնայր այդ պորտաբույց, ես քո ավար, դու ավար։ Ուրեմն ինչ լոխի տեղ ես դրի, հա աշխատացնում ես, հաշված օրեր ա քեզ մնացել, դժողքի համար ինչ ես ընգե բոնուսներ հավաքում։ Լավ եմ անում, այդտեղա։ Չհասկացա, ինչ եք ձեններդ կցեք գլուխները, ձեններդ միջև նաբերեր ու ձորը գալիս ա։ Լարիս ճան, ինչ լավ եք արցավ են տարեմ, ես առասվածը մեզ առավոտվանից սոված ա թողե, մի կնուն հաշչի տվե ուտեք, ստամոքսս արձագանքում ա, Լարիս, Լարիս, դեզ բան չկա խապում ա, եթե տենցը տողիս գիշեր ծառավեմ, ալարեմ գնամ, ջուր խմեմ, ծառավից մերնեմ։ Շոտ ես ասո։ Դու ինձ մի ասա ոնց ա, անցի կաբինետ, հեսակես կասեմ, որը որից հետո ա, ծամնը շուտ ա։ Գնա, գնա, բացատրի ես տան երարխիայի կառուցված կիս ձեմյա։ Լորիս, բայց ես մեղ չունեմ, ինձ ոչ մի բան չանես, ա, խնդրում եմ։ Լսի, Լորիս, ես չեմ էլ պատրաստվում քեզ մի բան անեմ, հետ հանգիստ նստի, այ վաղ կոտ շում։ Հիմա սատից մի քանի հատ վայվու ես անում, իբր ես քեզ ծեցում եմ, որ մամայի սիրտը մի քիչ հովանա։ Հետո մի հատ շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու, պատրաստ ես։ Հա, գնաց Լորիս,
Ați așcuș ca des așcuș. Oh, Loris! Da, bine, Loris, mă! Da, Loris, ere când ați lei țahcazor, mi-at întir daceate, să-l sirtă și dimațat. Mi-am camiți gânați banchiți pohvarco verțeți, e dacean ara. Ima amisa hazar dolar pe banchin pohpagvec. Nu la deci, Loris! Mes vor tăghiți avelort hazar dolar apsecăn, vor e parcă paging. Lăsi, ai tăga, tu caro, ai înți cotec nestere. Ies vor mi bana anume, mi-e tot mătațume, vă spiti tachiți durs ca. Și atât de cât chilbane, mătațe, pai stărea masin, mama îmi pedi ce mana, Loris. Loris, patrasteți? Ok. Zapisem iați. Bane, Marusiac, geat. Ce marți nu vă înțeți, vor te va veni care vor harțunem. Du mama în sirumes? E te sirumes? Ure mă cu amar mama iară o ciuțulă pe din tang lini. Ce n-ai zis ca ne-l tang ci? Înta mine hazar dolar. Am secat. Cuinic ce anima hai asta nu-mi nor virusa ta arați-me. Infacti grip. Marcați să hăbub, veți marcați vreo iazdu. At ca pies mama ei. Ima pe tia hrana marțic, vor mama ei din factă ce hăbi. Băi, mă găsesc mama în ura. Mama în halagilnicu mă cuinic cean. Izalați elec. Cuinic cean jutarea pe ungar, ghicari mama ei țurtă gitare hătrume. Անջատ է լորիս, ոնց էր? Շատ լավ էր, տեսքըտ հոյակապ էր. Լորիս, ոնց որ մոմայն կարուսելներից է կան։ Կամերապայի, շուտարա, շուտարա, շուտարա։ Դը չի ոտը շող պրագրես։ Դը նի վիտըն էք չուբես։ Ապուստիսը նը գուբի։ Հոյով, իս լավա, չէ որ սենց հանգստանում ենք։ Կաճար որ գա չմոռանաս ասես հետը մի 10 բանկա թո լակ բերի։ Իա։ Բոյով ջան, բայց մենք 3 բանկին էլ ա հերիք։ Արա, այ խոճոց։ Մենք 2-ն էլ ա հերիք, բայց դու իրան ասա 10։ Բոյով արի կաց, ի՞նչ խափենք էլի։ Արա դու ինձ զզվացրիր այդ քո սիրա հարված ըննելով։ Բոյով կաց, այն մի հատ սիրա հարական նամակ եմ գրե, ուզում եմ այսօր տամ։ Մի հատ հլա կարթատես, ոնց ա ստացվե։ Ես քեզ ինչ եմ ասում, դու ինչ ես ասում։ Սիրելի Եկատերինա ջան, սպասի աղբեր, դու իրան Մաքուրով չես ուզում։ Մաքուրով եմ ուզում, բա ինչ եմ անում։ Արա, բա դու Եկատերինա կինոն չես տես, է։ Արա, ճիշտ ես ասում, արա, տեսել եմ։ Լավ, եթե կփոխեմ, կգրեմ Կատյա ջան, դու մնացածը կարդա։ Սիրելի Կատյա ջան, ես այլևս չեմ կարող թաքցնել իմ զգացմունքները քո հանդեպ, ինչպես պակլով կան է թաքցնում պատի վրայի ավելորդ փոսիկները։ Ես եմ մտածե՞։ Իմ սիրտը մաշվում է ինչպես նոլավոյ շուշաթուղթը, իմ հոգին վառվում է ինչպես շլիֆովշնի ապարատի ռեմենը։ Ես շլիֆովշնի ապարատի ռեմենի մասին եմ գրել, որ կար։ Քեզ տեսնելիս իմ աչքերը փայլում են ինչպես նոր լաքած պարկետը, քո մաշկը ճերմակ է, ինչպես չեխական ունիտազը, իսկ աչքերը ծև, ինչպես մազութը կրակի վրա։ Է, մազութ է, որ ենորը տնել ենք։ Դու իմ սրտի մեջ ես, ինչպես բետոնի մեխը պատի մեջ։ Խորը։ Ես սիրում եմ քեզ, ինչպես պրեմիով աշխատավարձը։ Հա, Բոյով ջան, ո՞նց ես։ Ապե կարոջի, Ավետիկ Իսահակյանը, դեմըդ, Ավետ Բարսեղյանը։ Ես քո ցավը տա։ Կացան։ Կացան ջան, դասը ես կացա ջան, 4 բանկ արել։ Դասը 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 բանկ արել։
Չենք ճոգում ինչ ես ասում, բայց մեզից առաջ այդ փինաչի բանվորները պատիտ վրա մի հատ մեզ ծակ էին արել, միջև փակին քոքիններից գնաց։ Բայց գիտես դա ինձ է ծակը, որ իմ մանգաս չես կարա կտես, դե քթի որտե՞ղ է։ Լսո, այ խելոքներ, հենց դա է դիմախոդի անցքն է, այնպես որ բաղը դնեք, բացեք ու դնեք այդ ցանցը վրեն։ Բայց մտի կտենք էդի որտեղ, սկի մեկ չենք հիշում։ Ես հիշում եմ, դա որտեղ։ Ալավի բանկը մտածենք, այդ կապ չունի։ Լավ, հետ արդեն ձեր պրոբլեմն է։ Այգուց սկսած մի տեսակ տհաճ հոտ էի զգացել։ Կարո՞ղ է դուք իմանաք էդ ինչա։ Կատյա ջան, երեխեքիս արև անցած շաբաթ ենք լողացել մենք, այդ մերիզնից կապ չունի ընդհանրապես։ Հետո մենք հոտ չենք առնում, ես օրինակ ոչ մի հոտ էլ հիմա չեմ առնում։ Հաստատ Կատյա ջան, այդ երևի ուրիշ տեղից է կպեք հթիտ, մենք կապ չունենք այդ հոտին։ Լավ, ես գնում եմ, դուք պարզեք էդ ինչ հոտ էր գալիս։ Հաջողություն Կատյա ջան, հաջողություն։ Քիչ եմ մնում բռնվեին, կարա ինչից ես խաբար։ Ես սա դու ես մեղավոր։ Բա որ ասում են, եթե ջրի տրուբեկը չծախենք, վեկալակ կանալիզացիայի տրուբեկով սկսենք այ գինջերել, դրա համար էլ տենց հոտ անի։ Ես ինչի՞ բառա որ կանալիզացիայից տենց հոտ է գալի։ Ձեր կանալիզացիայից ինչ հոտ է գալի։ Արա մենք ինչ ենք ուտում որ կանալիզացիան ունենանք։ Привет. Эскес. Merci. Շատ սիրում եմ։ Ըստի։ Կյանքս, իմ բան հարցնեմ էլի, ձերոն կարող ակա։ Չէ, արխային, մերոն գնացել են շուկա, տրուսիկի ռեզին պետք է առնեն։ Հա, կյանք, կեզ մի հատ բան ունեմ ասելու, բայց շատ կարևոր բան է, էլի պտի ասեմ։ Ինչ? Պապա ինքը, լսի հիմա ինչ ես անում, հիմա առակ մտնում ես սենյակ, հակտվում ես, պահկվում ես, բայց որ հանկարծ պապան քեզ բռնացրել է, ինձ չես ճանաչում, եղավ, շուտ արա, շուտ արա, շուտ արա։ Ես վառած մոմեր, արա։ Պապ, դե մտածեցի էկոնոմիա ունեմ լույսը։ Ես երբանից ես արա հորդ մասին մտածում ուրու։ Արա, այ ախմախ լագոտ։ Բայց գինին են չի ես բացել։ Ես է բան, որ մտացեցի եսա կգակ էտ առվ տուրը առած, միատ շնորավորանք խմարում։ Լավ, դե բարարա, բաժակները լսեք ես ես տրուսիկի ռեզինները, դնեմ գարդիրոբը գամ։ Գնա նահապեջը, հալալից այ ախմախ լագոտ, հանը դիս Մոմերը մարն է մոր էկոնոմիանի, որ գնող։ Ara, ovesu, ara! Are și
կամ գողա, կամ էլ մեծ ծեցարա։ Ես գող չեմ։ Բա կարող է մի էլ ասես, որ գարդիրովի մեջ տրամվա է սպասել։ Բայց ես ոչ մի բան չեմ արել։ Արա, այ ուռոգելով, էդո քանի ուռոգել խանի ես արա, որ թակուն մտել ես մեր տունը, արա։ Արսենելը պարանը պեր։ Արսեն, լսի քեզ ինչ եմ ասեմ, ուրեմն կայնեմ ես ես ախմախ լագոտի կողքը, որ ագած ոչ մի դեջ պախնի, ես ու հերըտի շնեք սրա գերեզմանը փորենք, որ գանք սրան տանենք թախենք։ Հրացինք նա ապետ։ Ապետ, մի ռոպե չես կարելի ա։ Ասում եմ սրան սպաները շատ սխալա։ Ինչի նահապետ։ Ծախսի տակ ենք ընգնելու իզուր տեղը։ Նայի, կերես մոնը փորել է դրան, պտի պողտանք, պտի հաջորդորը կելխը պտի անենք, դրա բարեկամներին կանչենք, մեր բարեկամները գանե ծախ-ծախ սահապետ։ Մի տարի պտի անցնի, տարին նշենք, կերես մոնը քարը պտի դնենք, էլի թվերա հապետ, չես պատկերացնում ինչ ծախսը։ Եսի ծախսի բունը կեր սրան ռադանենք թո էթա։ Եսի ինձ ապետ։ Ոնց ասես նա ապետ։ Շարից ու ծախսից հեռը։ Արե ոնց որ պայմանավորվեցինք։ Ծախսի բունը էլի։ Ապետ, մենք ոնց էինք պայմանավորվել։ Նա ապետ։ Այդ ծախսը իմ վրա։ Նայ, դես ասել ես, կել կելետան կարսեն, կելետան գերեզմանի փոսը պորենք սրա։ Դյա, Վալոս մի բան։ Վալոս Արթուրիկ ջան։ Ո՞նց ես։ Լավ, ես ինչ էիր անում դուսը։ Բան են, ջրի Մարթուն է ճամփում, բաջան։ Ինչ էր ուզում որ։ Ես շատ իմանը մեկ էլ էր պատը, դե ձեր ջրաչապը ծոցմոգ մոցմոգ պտի տան, բան սեզ բաներ առասի ծավը տանը մեր ջրաչապը ծոցմոգ մոցմոգ չի տալի, մեզ կաղա միատելու դեր մեր վրով գրեր մրեր, ընկեր ջան։ Չասիր, որ եթե ծոցմոգ տա մեր ջրաչապը վիզը կդրենք, կծենք հայատները։ Հա, ռադարի գնաց բաջան։ Ճիշտ արիր, պատանեցիք ուրեմ։ Ներսը։ Լարի եթանքները։ Վիպոյաններ բարլոս։ Բարև, Բաբջան։ Շտաբիկ, ես ինչ ես տխուր։ Բա չես իմացել, Պուզոյան իրա կնգան, գեղեցկության սրահը նվիրել։ Բա չի եմ բար։ Որ պարապ չմնա, աշխատի, մի բանով զբաղվի։ Այ, քեզ բան արա, բա ես ինչ անեմ արա։ Լավ Պուզոյան տղա, ալա սպասի։ Ալո, Սերոշ, հալա ընձի հիշացրում մեկ քաղաքում ինչ օբեկտներ ունեք։ Լավ, ուրիշ։ Ահան, էլ։ Այդի լավա, ուրեմն նա ինչ ես անեմ, էդի վաղվանից իմ կնիկն աշխացնելու, հեղավ։ Լավ, այ հաջողություն։ Ուրեմն քեզ շնորհավորում եմ, վաղվանից ես մեր ճամփի գազի զապրավկեն կոննա, դու ես աշխացնելու։ Ոայ, ես քո ամենակարող ջանի մեռնեմ։ Ես քո ցավը տանեմ։ Պապ։ Հա, Մոնիկա։ Ինձ ավտո չես առնի։ Դու արդեն առիթավորվում ես, աղջի։ Իսկ Պուզոյանը, պապ, իր աղջկա համար ավտո է առել։ Ես ինչ ասեց արա շտաբիկ։ Ոյ, քեզ բան արա։ Հա մի ուզած չուզած շտաբիկ, սրան պտի ավտո առնեմ։ Ալո, Սերոշ, մտի մի հատ սալոն։ Հալա մի ռոպե, լավ, հեսա կզանգեմ։ Հալա լսի, Մոնիկա, Պուզոյանը ունի մի հատ աղջիկ, էն էլ իմ հարսն է, ինքն էլ ավտո չունի, ես խապում ես ընձի, ես թուր տեղս բռնել ես ուզում ես ընձի կթես, դու գիտես ով որ ինձ խապում ա, ես դրան ինչ եմ անում, արա։ Բալուս ապրների։ Բալուս հարսիկ ջան։ Ընկերեն, ժուրնալիստ Օլիկը որ առել ես, դա թափելու բան ա։ Ա չի որ։
Բարձր ապե։ Հա հետո ի՞նչ։ Նստում եմ քրեսլոյի վրա, չեմ կարող ոտերս դնեմ վրեն։ Հա լավ է, թե շազը կառնեք։ Դու ասա, այսուր ես այսօր չես երևում։ Գողնիում եմ գործը մանում։ Այսօր իմ հերթն է կեր սարքելու։ Յա։ Էս ի՞նչ ասած։ Հելնեմ ես լավ։ Բանը։ Օնիկա ջան, սեղանը կավակես, որ հաց ուտենք։ Շտաբիկ, հետո ասում ես գործ չի անում, կուխնյում հաց ա սարքում։ Դու էլ գիտես թե ինքն ա սարքում, երկու հատ պովրավարձեր սարքում են։ Ի՞նչ պովրավոր։ Դե չեմ ճանաչում, բայց ասում են քաղաքի ամենահայտնի պովրներն են։ Իա, հալաքել եք ակտենա, հալաքել։ Դու լրվի տեղը, թող չի կատարսես գծեր, բարդվես է դիվանը։ Չես տենց նայում, ուշադ իրեղի հետը չվարվի մարվի։ Իսկ դու էր թամբարություն մի արա, գործ արա, առանցներ դուրս չես գալիս, կեզնից առաջ են կոլոտ տղեն ավելի լավներ։